Արյան բարձր ճնշում, թաքնված եւ վտանգավոր նշաններ։ Արյան ճնշման բարձրացումը լուրջ խնդիր է, որն անուշադրության մատնել չի կարելի։ Head insider.net-ի հաղորդմամբ, որպես կանոն մարդկանց մեծ մասը խնդրին ուշադրություն է դարձնում միայն այն ժամանակ, երբ արդեն հասցրել են բարդություններ զարգանալ։ Այս նշանները կարող են վկայել արյան բարձր ճնշման մասին. գլխացավեր, շնչառության հետ կապված խնդիրներ, վերջույթների թմրացություն, արյուն մեզի մեջ, տեսողության վատացում, արյան շրջանառության վատացում, արյունահոսություն քթից, գլխապտույտ։ Հաճախ այս նշանները կարող են աննշան թվալ մարդկանց, ինչի արդյունքում խնդիրն անտեսված է մնում և բարդություններ են զարգանում։ Խնդիրը կարող է ախտորոշվել մասնագետի կողմից։ Հարկավոր է ժամանակին դիմել բժշկական օգնություն ստանալու համար և հետևել մասնագետի ցուցումներին։ Խնդրի զարգացմանը կարող են նպաստել մի շարք գործոններ։ Կանխարգելման համար կարևոր է առողջ կենսակերպ վարել, խուսափել անառողջ սննդից, նվազագույնի հասցնել նատրիումի օգտագործումը։